Կավսյաձե Մարինա Կախյանի, Էդմոնդ Կալանդաձե դա Զուրաբ Նիժարաձե երդ պիլմշի շոտա Կալանդաձե մախալի գինո սուրատիս կադաղ է բադա ասրուլան։ Համդրադ ռեջիսորիստույս սա ինտերեսու աղմոչտա պրոցեսի ռոգոր կմնիան ծնոբիլի մխատրովի պորտրետեպս։ Սախի է բիրոնոթը գարեշեց կարդուլի թիատրի ալբած ձարմոտ գնելիա, ախլացնոբիլի մխատրաբիս պունջիտ տիլոզ է դայցերեպա։ Սորետ ամկ իդև էրդ մնիշնույովան պրոցես ռեջիսորի շոթը կալանդած է թավիս պիլմշի գայերթի Դա մարդլ մազլոպաս վեղում նեմի բատոն զուրապս դա բատոն այդ ունդ կալանդածեսրում միձլեպ են ամդենի խանի դա արմեղում նեմի են ուարս, թուր ուամրավի գենիալորիմ սախիովի մոմգերալի, թու շիշոլի նատուրը դա իխատա պիրոսմանի իմիս կադրեպի խոսա ինտերեսու իկնեմ ոտա։ Արսեպով սոցխալի ադանիս մկադաղս տիլոզ է, ամաթան սավուբարի մերը շել է բայես, կացիրոմելից դախատ է իսե սավուբրեպոտ Սնոբիլմը մխատուարմա կարտուլի թիատրալուրի սենիս Սնոբիլի կարտուելի Մարիամցի ուվարդիս պորտրետի սորետ ամպիլմիստույս շկնա։ Մխատուրի ստիլոզ է ռամդենիմ է մոտելի սախիցախի պեջտա։ Սուրաբ Նիժարածիս Մագրամ, ամավ էդրոս այնտերեսևս այսեմ ուղմէ դեպիտի պրոցեսիս աղս, նուրով միկո սատղաց աղբեջ դիլի ես, պիրզ է, գինոշի ընդրախս, դեմ չեմ ամթավազեմ է այսատի մոնածելի ոբա։ Այնտերեսո իկնեմ է բեմրից լ Ախալկազտեպմա աղմուաչինարում արսեպով դենեսատ իմ սախիով էպի, ոզնեցղաց չել էպա սա ինտերեսոնի, պոպուլյարուլ էպի, սա ինտերեսոնի։ Ինոլեկսըբատ գցեղուլի մեոց է սաղոգոնիս Սնոբիլի կարտուելի խելովանեբի, շոտակ ալանդածիս պիլմ տաներտատ բերլինիս